Տեղիստեղ 300 մետր, 400 մետր, 500, 600, 650, 700. Տեղ համայնքի արավուս բնակավայրը մինչ պատերազմ ուներ մոտ 860 խոշոր եղջերավոր անասուն։ Բնակիչներն այժմ ասում են, որ դրանց մեծ մասը ստիպված են եղել վաճառել, քանի որ արոտավայրեր այլևս չունեն։ Խնդիրն ավելի կսրվի գարնանը, անասունների մսուրային շրջանից հետո։ Այս գյուղում, եթե դժմամ միլա մարդ ա եկան, քաչենք ոչխարը պիրա, գարը պիրա մորթալ։ Հիմա այս ամբողջ գյուղում մի գար չկա, որ մորթենք։ Հիմա այս մայիս ամսում պիտի գոմից հանենք։ Գոմից պիտի այդ անասունները հանենք։ Գոմից պիտի հանենք, պիտենք այստեղ կանգնեցնենք։ Տեղ չկա տանելու։ Անասունը չի գիտի, որ Ադրբեջանի տարածքը, արածելով, արածելով, արածելով մոտենում է իրանց, միանգամից հավաքում են։ Բացի արոտավայրերի կորուստը, անասունները հաճախակի անցնում են հակառակորդի տարածք։ Իծու խոշորոս տարել է իմ Նասարի բեկինը, հետ են բերել։ Հինգը չեն տվել։ 35 հատ ապրանք հասցել։ Մի 8 կով են պահար, որ իմ տունը սպահեն։ Մի 20-ը ծախալ է, բարդքով տուար ոչ փող են տան, ոչ ինչ։ Որոշ դեպքերում հաջողվում է վերադարձնել, երբեմն ոչ։ Խնդրի լուծման համար դեռևս մեխանիզմներ չեն մշակվել։ Սահմանը անցնում են անուշադրության պատճառով առաջինը, երկրորդը, որ կա, ասում նման տարածներ կա, որ ուղեցույց չկա ժողովրդի համար, որ այսինքն դրված է քարերա, դրված փոսեր ականված, բայց հիմնականում փշալարման չկա, որը լուծող հարցերա, որը ժամանակի ընթացքում կլուծվի։ Ստեղծված իրավիճակում Գորիս համայնքի շուրնուղ բնակավայրի որոշ տարածքներում կիրառվում է ժամանակակից համակարգերի էլեկտրական հովիվների ներդրման ծրագիր։ Տեղադրվել են էլեկտրական ցանկապատեր, որոնք աշխատում են բարձր լարմամբ, սակայն հոսանքի ցածր ուժով։ Դրա արդյունքում կենդանիները ֆիզիկապես չեն տուժում, այլ տհաճություն զգալով այլևս չեն մոտենում ցանկապատված տարածքներին։ Գորիս համայնքի ղեկավարի օգնական Կարո Քոչարյանի խոսքով այն առանձնապես արդյունավետ չէ։ Էլեկտրական հովիվների ներկապային շորնուղ գյուղում ունեք տեղադրած, բայց իրան չարդարացրեց։ Հենց հիմնական առաջի գողությունները սկսվեց նեղից։ Անասունները անցան սահմանը ու կորան։ Կարգելիչ միջոցը միայն այն կլինի, որ սահմանից հեռու արոտավարը լինի։ Բայց լրիվ հակառակ է, մեր բոլոր արոտավայրերը սահմանը մեր դե սահմանի մոտիկ է։ Տեղ համայնքի ղեկավարի տեղակալ Արամ Միրզոյանը կարծում է, որ արոտավայրերի մեծ մասի կորուստից հետո մարդիկ ստիպված են վերանայել գյուղատնտեսության զարգացման ուղղությունները։ 30 տարիներ մշտապես զբաղվածության հիմքը եղել է, օրինակ, տեղ գյուղացիների համար ոչխարաբուծություն, տավարաբուծություն։ Քանի որ այս պարագայում արդեն ունենք արոտավայրերի գերխնդիր, համայնքը առաջարկում է այլ ծրագրեր։ Գոյություն ունի պետության կողմից սուբսիդավորող ծրագրեր, որոնք խրախուսում են, օրինակ, բանջարաբոստանային տնտեսությունները, ջերմոցային այգիները, խելացի անասնագոմերը, մեղվաբուծությունը։ Խնդրի լուծման համար մարդիկ ակնկալում են իշխանությունների օպերատիվ միջամտությունը։ Հեղինե Մինասյան, Նորայր Դանիելյան, Ռեգիոն 5+